Բարև ձեզ։ Իրավունքի դիտահավարում հյուրընկալել ենք Նարեկաբույժ հոգեթերապևտ, բժշկական գիտությունների թեկնածու Արմեն Ներսիսյանին։ Շնորհակալություն, պարոն Ներսիսյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Ներսիսյան, ողջ ժողովուրդը հետևում էր համազգային աղոթքին, վեհապար հայրապետի կողմից բոլոր եկեղեցիներում աղոթք բարձրացվեց։ Ի վերջո, բացի այն, որ սա ոգեշնչող էր, հույս արթնացնող էր, աղոթքը ինչ ազդեցություն կարող է ունենալ ստեղծված իրավիճակում։ Իսկապես դա շատ կարևոր երևույթ էր մեր իրականության մեջ, վեհապարի աղոթքը, որտեղ դրա միջոցով նախ համախմբում ենք մեր ազգին և ավելի տալիս ենք ապահովության զգացումը։ Շատ հետաքրքիր է, որ ասենք նման խոճապայն իրավիճակում մարդու վարքագիծը, երբ որ նա իրեն մենակ է զգում, ժամանակ կարևոր է իրեն հենարան, որպեսզի նա ամուր զգա, իրեն պետք է ամրություն, կայունություն, լավատեսություն։ Եվ այսօր մենք երևի գնալով նման իրավիճակներում ավելի հասկանում ենք, որ դա հենց Աստվածն է, որովհետև ես գտնում եմ, որ մեր ազգի պատմության մեջ, արհավիրքների շրջանում միակը դա մեր հավատը և մեր եկեղեցին է պահել։ Այդ մենք չպիտի մոռանանք, որովհետև գոնե նույնիսկ հիշենք էլ, որ մեր պատմությունից մեզ ինչ է մնացել, հա՞, ասենք աշխարհում ինչ մնաց, մեզ ինչ մնաց, մեզ մնացել են եկեղեցիները հնուց, մենք ուրիշ շինություններ չունենք, սա էլ պատահական չի, որ մեզ ուղղորդում է հավատի, դերի կարևորության պահպանման և բուժման։ Սա ընդհանուր երևույթը, որ կարևոր, որովհետև պիտի այստեղ մի քիչ պատմական էքսկուրս կատարենք, հիշենք, որ միշտ էլ օրասական ժամերին մեր պատմության մեջ եկեղեցին է եղել միայն զորավիկը պաշտպան ժողովրդին, հիշենք ժամանակին, երբ որ ամբողջ աշխարհում այո ողտում էր բորոտությունը, և բորոդանոցները կառուցում էին հենց եկեղեցիների ներքո, և ամբողջ բուժումը, կարելի ասել, և այդ գիտելիքները տալիս էին հոգևորականներ, որտեղ միայն իրանք էին կրթված։ Քանի որ խոսեցինք բորոտության մասին, որը շատ նմանատիպ ինֆեկցիայի օդակաթիլային ճանապարհով ասենք անցնող, ես կուզեի որոշ համատություններ անել, որովհետև Աստվածաշնչում, երբ հիշում ենք Քրիստոսի բժշկությունները, այնտեղ 20-25-ից ավելի տեսակների, տարբեր տեսակի հիվանդություններ, հանդիպում ենք բորոտի բժշկությունը։ Մինչև Քրիստոսը բորոտությունը չէր բուժվում, նրանց առանձնացնում էին, որովհետև մեկուսացնում էին, շատ վտանգավոր և վարակիչ էր։ Եվ ահա Քրիստոսը բուժեց այդ հիվանդությունը, որը շատ մանրակրկիտ Գրիգոր Թևածին իր ձմեռան հատորում բացատրում է, ինչն էր այդ բժշկության հիմքը, որովհետև բորոտությունը միայն 19-րդ դարում հասկացան, որ ինֆեկցիոն հիվանդություն է, միկրոբ է, չնայած գիտելիքները կային, որ դա վարակիչ է, առանձնացնում էին, և այդ իմաստը, որ նման ինֆեկցիոն հիվանդություններ, ինչպես նաև տարբեր տեսակի հիվանդություններ, այո հավատով կարելի է բուժել, քանի որ արդեն ես 30-ից ավելի տարիներ զբաղվում եմ խոսքի բժշկությամբ, նարեկով, և այդ ճշմարտություններն եմ վերհանում, ցույց տալով, որ դա անցյալի պատմական փաստեր չեն, դա իրականություն է, ռեալ է, ինչպես աղոթքը կարելի է բուժել։ Բայց քանի որ մեր փաստորեն նայում են մեր լսարանը շատ լայն են, դեռ կան բժիշկներ, երիտասարդ բժիշկներ, հա, որոնք չունեն այդ գիտելիքները, ես հիմա ավելի հիմնավոր կներկայացնեմ, որովհետև բնականաբար հավատով որ մասի ազգի, հա, դա հենց հիմքն է։ Եվ եթե Նարեկից ենք խոսում, Նարեկը Ծ-ա բանում այսպես է ասում, հույսս ում վրա դնեմ, եղբորս, հորս, մորս, այսինքն իշխանությունների, երկրի իշխանությունների, այսպես լավ էլ ասում է, երկրի իշխանությունների, որոնք ավելի շատ իմ մահկուզ են, մարդկանց տանելու, որ հույսը, որ շատ կարևոր գրավական է մարդու առողջության, կեսագործնության մեջ, միայն էլ Աստծո վրա, որովհետև բոլոր վարակներից, հիվանդություններից ամենածանր հիվանդությունը դա հուսահատությունն է,
Որտեվ շատ անգամ դա տեսեք չափելի չէ, որ մենք մարդու մեջ տեսնենք իր հուսահատությունը, տեստերով չկա։ Հուսահատությունն է, որ կարող է ծանրացնել, խորացնել ցանկացած հիվանդություն։ Հիմա ես ավելի մի քիչ վիրուսներից խոսեմ, որ հասկանալ լինի, քանի որ բժիշկ եմ, այսպես լայն ունեմ ներկայացնել։ Պարոն Ներսիսյան, ի վերջո մինչ այս պահը կորոնավիրուսի, այսպես ասած, հակավակցինան դեռ չեն հայտնաբերել։ Այս առումով ինչ ես հիմա շատ հետաքրքիր նյութեր կարող եմ ձեզ ներկայացնել։ 8 տարի եւ ավելի ես աշխատել եմ Միավզիայի հանրապետական կենտրոնում եւ այնտեղ ծանոթանալով այդ հիվանդության հետ ունեմ մեծ բուժման փորձ Նարեկով։ Հա, Նարեկի բժշկություն։ Ինչն է հետաքրքիրը, որ այդ հիվանդությունը շատ նման է բորոտությանը։ Չնայած սա վիրուս էր, նա միկրոբ էր, եւ ինձ աղբյուրները հիմնվեցի Գրիգոր Տաթևացու բորոտի բժշկության մեկնությանը, որտեղ նա խոսում է հոգևոր բորոտության մասին, հա, տվում է սա ինֆեկցիայի մարմինն է բուժում, բայց հոգևոր բորոտություն է։ Եվ եթե բնականաբար բժիշկները այս ուսումնասիրում էին անալիզները հիվանդների, որոնք չէ հազարավոր էին, ես ուսումնասիրում էի, տեստավորում էի նրանց հոգեվիճակը, ինչ հոգեվիճակը եւ որ հոգեվիճակում ավելի կարող է իմունիտետ ընկնել, որտեղ գիտեք դա և միավը կապված է իմունիտետի թուլացման հետ, ինչպես որ ցանկացած վիրուսային հիվանդություն, չէ, եթե նույնիսկ ներ ասենք մենք պատվաստանություն չունենք, կարևորը մեր իմունիտետն է։ Հիմա շատ կարևոր հարց է, որ այսօր շահակում են, հա, տարբեր նյութեր, հա, բայց իմունիտետը հիմք ընկած է մեր կենթանության զգացումը։ Տեսեք, բժշկությունը շատ չափանիշներ է բուժման համար տեսնում, զգացողության, չէ, մարմնի օրգանների աշխատանքի, բայց կա մի չափանիշ կենթանության զգացողություն, որը դա բնականաբար չի ուսումնասիրում, բայց ամենակարևորն է։ Իսկ կենթանության զգացողությունը մեր մեջ դա ճշմարիտ հավատի զգացողությունն է, որտեվ սա է մեզ կենթանություն տալիս, ինչպես ասենք Նարեկը ասում է, չէ, Քրիստոսին կյանք, բժշկություն, քավություն, փրկություն, երանություն, անմահություն եւ լուսավորություն։ Այսինքն, եթե մենք Աստծուն հավատում ենք, մեր օրգանիզմը կենսունակ է, կա կենթանություն, եւ այդ կենթանության ժամանակ բոլոր օրգան համակարգիչները աշխատում են։ Բայց ինչպես Նարեկը ցույց է տալիս, հա, աղոթքներում քայլող դիակ եմ խոսող մեռել։ Մենք շատ անգամ տեսնում ենք, որ մարդը կա, բայց որպես անձը աստվածային մարդ ինքը մեռած է։ Դրաမှာ այստեղ աղոթքը հենց այդ մեռած մարդում կենթանացնելով լիարժեք կարող է բուժել, որտեվ այստեղ կարևոր է ի սկզբանե, որ ասենք, ես շատ անգամ որ հարցնում եմ, ես ասում եմ, ես Աստծո ստեղծած մարդու բժիշկ եմ, որտեվ բժշկությունը դեռևս չի ընդունում, չէ, հոգին, նա միայն մարմին է ուղված, բայց մարդը հոգի եւ մարմին է, եւ մարմինը կարգավորում է հոգու միջոցով, հոգու ծրագիրն է անցնում։ Որպեսի ավելի լավ հասկանանք, հա, Նարեկի այլաբանությունները, որ ինձ սովորեցրեց, դա նույն վիրուսն է, որ մտնում է մեր համակարգչի մեջ, աղավաղում ծրագիրը։ Մեր կյանքի ծրագիրը, որ մեր մտքերն են, մեր էմոցիաները, որ պիտի հիմնված լինի ճշմարիտ հավատի դավանաբանության վրա, մենք փոխում ենք։ Այսինքն այն մարդիկ, ովքեր համակարգիչը անջատած են պահում, ավելի պաշտպանված են վիրուսից, քան այն մարդիկ, ովքեր այս տեղեկատվական դաշտում բնականաբար, որովհետև մենք, չէ, վիրուսից բացի ստանում ենք նաև այդ ինֆորմացիոն վիրուսը մեր մեջ, հա, որը ավելի աղավաղում է, որովհետև մենք մարմին չենք, մենք կենթանի չենք, որը վիրուսով, չէ, վարակվեց, ինչպես բույսերը կենթանիները։ Այս սա է մեզ ավելի խախտում տանում հուսահատության մեջ գցում։ Դրա համար մեր խնդիրն է, եթե մենք ապավինում ենք Աստծուն, հավատում ենք, եւ այս ժամանակները նրա համար է, որ մենք մի քիչ այս ինքնամեկուսացման մեջ նայենք մեր մտքերը, մեր հույզերը եւ ինքնազննում կատարենք։ Հա, այդ ինքնազննումը արդեն, երբ որ մեզ ճանաչել է շատ բանի տալի, տանում է, որ մենք դառնում ենք ավելի պայծառ, լուսավոր եւ լավատես։ Որտե՞ղ մենք դրա ժամանակը տեսեք չունենք, կյանքի մեջ ընդգրկված անընդհատ վազում ենք, հայլում ենք, ինչ որ բաների հետևից ենք ընկնում, մոռանալով մեր էության այն մասը, որ շատ կարևոր է մարդ լինելու
որտեղ իմ մարդ լինելն է կարևոր ինձ համար, մենք կորցրել ենք այդ պատկերը։ Հա, նարեք նայես, ինչ ասաց, մա դուրս են ձևված պատ եմ աղտոտ։ Զարդարուն մեկն եմ սնոտի պարծանքով, լույս եմ ուտի դարձա, թշվառացած աչք եմ, որի մեջ գերանկա, փարքինջահ եմ մարած։ Սրտի ուրիշ կսկից էլ ունեմ, ինձ այնպես կկարծեն, որ իրոք չեմ իսկի։ Տեսեք, կսկիցա, որ ինձ կարծում են ես ես եմ, բայց իմ էությունն է չի, որը Նարեկը պարզ ցույց է տալիս մեզ։ Այսինքն, մեր անձի տեստավորումը, ախտորոշիչ պատկերը, կոմպյուտերը չի կարող ցույց տալ, մեր ուղեղն է ցույց տալիս։ Իսկ մեզ պետք է այդ մարդ էության ներքին մարդու պատկերը, որից եւ կախված են հիվանդությունները, ցավոք սրտի, որովհետեւ ես որպես Նարեկաբուժում չեմ բուժում։ Ես հիվանդին, որ արդեն այլ մեթոդների չհավատալով դիմում է ինձ ապավինելով Աստծին, նրա մեջ հավատի ճշմարի դավանությամբ ծրագիրն եմ դնում, ուղղորդում եմ եկեղեցի։ Եվ այդ ծրագիրը նորից աշխատելով ամբողջ օրգանիզմը կարգավորում է, այսինքն օրգանիզմը ունի ամբողջովին իմունիտետի միջոցով վիրուսներին վերացնելու ծրագիր։ Եվ վիրուսներից պետք չի բախնել, նրանք եղել են կան կլինեն։ Մենք վիրուսների հետ փոխ համագործության մեջ ենք սիմբիոզի։ Եվ նրանք շատ դեպքերում մեզ օգնում են էվոլյուցիայի մեջ, դա ասենք վիրուսոլոգները բոլորը լավ գիտեն։ Ուղղակի խնդիրն է, որ արդեն այդ համագործակցությունը խախտվում է։ Եվ ինչու չեն կարող պատվաստանյութ արակել, որովհետև նրանք փոփոխվում են, մուտացիա են, այսինքն մեր էությունն էլ, մեր չարություններն էլ իրանց կարող է չարացնել։ Պարոն Ներսիսյան, ասում են ամենանեղ ժամանակ են, հա, Աստծուն եւ բժշկին հիշում։ Կա մի փուլ, որ այլևս այստեղ անելիք չկա, հա, այլևս փրկության ելք չկա։ Այսինքն ուշացած է, հա, այդ դիմելը, երբ որ մարդիկ կսկսեն հավատալ կամ կսկսեն։ Երբեք ուշացած չէ, որովհետև ես ասեմ իմ փորձից, որտեղ ինչպես շեշտեցի, հա, միավոր հիվանդների հետ աշխատելով ես այստեղ մի հետաքրքիր նյութել եմ բերել, որ ասենք իմ ասացի իրական պատկերն է, դուք ասենք տեսնեք, որ անալիզեն կոմ ինչ է, երբեք ուշ չի, որովհետև Աստծու բժշկության հնարությունն ու զորությունը դա լրիվ ուրիշ է, որ մեզ հայտնի չէ։ Իհարկե այստեղ մինչև անցնելը նամակին ես շեշտեցի, որ, հա, այսպես բժիշկների գիտական հակվածության ասեմ, որ մինչև իմ ասածները լսելը բնականաբար մենք մի քիչ չէ ստրկամիտ հոգեբանություն ունենք, երբ որ հայն է ինչ որ բան ասում, չենք հավատում, բայց որ օտարն է ասում, պետք է նայել, որքան նյութ կա գիտական ապացույցներով աղոթքի բուժման ազդեցությունը։ Աղոթքը ազդում է իմուն համակարգի վրա, աղոթքը ազդում է ուղեղի տարբեր հատվածների վրա, ճակատային բյուրթը ճանաչողությունը ակտիվացնելով, աղոթքը ազդում է գեների վրա։ Տեսեք, բայց ցավոք սրտի այն աշխատանքները, որ ես կատարել եմ, Նարեկացու աղոթքերը ուսումնասիրված չի, որովհետև ես բոլորը ցուցադրում եի, ոչ մեկին չէր հետաքրում, որ այո, այդ հիվանդները լավանում էին կլինիկում, հա, այդտեղ կար ասենք մտավոր կարողությամբ միավոր հիվանդներ, որովհետև շատերը չգիտեն, որ միավը 20%-ով տալիս է մտավոր թուլամտություն, հա, մի որ մենք չգիտենք, եւ իմունիտետի բարձրացում։ Հիմա որպեսի ես ցույց տամ ձեզ միավի հոգևոր միավը, որ տեսնենք, որ այդ հոգևոր վիճակն է, ոնց կարող է իմունիտետը իջեցնել, եւ երբ որ այդ հոգևոր ախտը հավատով մարդ ապաքինվում է, իր իմունիտետը սկսում է բարձրանալ։ 2000 թվականին մեկնեցի Ռուսաստան, կյանքը ինձ համար ուրիշ նշանակություն ուներ, ուզում էի, որ մինչեւ վերջին աղջկա հետ լինեի, հետնել չարացած ձևով, կարծես թե պատժում էի նրանց, կարելի է ասել, որ վարվել էի խմիչք, տարվել էի խմիչքով, պլան էի ծխում, ճիշտ նուսխալն էի մարդկանց բացատրում, պատժում էի մի աղջկա, նրան երրորդ հարկից ոտքից կախել էի, ուզում էի, որ խոստոնաներ, որ ինքը սխալ էի, չարացած էի բոլորի վրա, նաև Աստծո մտածում էի, երբ որ գնամ այն աշխարհը, միակնթարթ տեսնեմ, կասեմ, կապացուցեմ, որ ինքը անարդար ու սխալ է։ Նույս ինչ ենք տեսնում, սա ամբարշտությունն է, ամբարտավանությունը։ Տեսեք, անալիզից ենքոմ ինչ կա էության մեջ։ Եվ այստեղ նա իր ամբարտավանություն, հասկացողություն այսօր շատ տարածված է, բայց մենք չենք ախտորոշում, չէ՞, դա գոռոզությունն է, դա լկտիությունն է, դա անաստվածությունն է, դա ամենաթողությունն է, որ ինչ որտեղ ասենք, ինչպես
տիպիկ է հեթանոսական ժամանակարդյուն, այսօր ինչ-որ տեղ ասենք շատ ներկայիս նորմալ ճանաչում։ Իսկ հիմա ուրախ եմ, որ հասկացել եմ, մենակ ես ոչինչ չեմ ու առանց արարչի չեմ կարող ոչ մի բան անել։ Մի բանի համար եմ զղջում, որ շուտ չհասկացա այս ամենը, հիմա խնդրում եմ Աստծուն, որ հոգիս լուսավորի, սովորեցնի ճիշտ ապրելը։ Այսինքն տեսնում եք, էությունը մարդու ինչպես կարող է փոխվել, եւ այս էությունն է հիվանդությունն է տանում եւ իմունիտետին իջեցնում։ Այսինքն տեսեք, մենք որ շեշտեցինք, չէ՞, լուսավորություն, ինքը գիտելիքներ չունի, բայց ինքը զգում է, որ իրան լույս է պետ, որովհետեւ բառից բուն իմաստով, ասենք, հիվանդները, չէ՞, նկարագրում են, դատարկվել են, մտնել են, որովհետեւ դա գալիս է այո հոգու դատարկությունից, մարդը մտնում է, կենթանությունը չկա։ Այստեղ նրան ի՞նչ է պետք, խոսք է պետք։ Որ խոսքը, Աստծո խոսքը, որը նարեկը կարողանում է շատ ընկալելի արագ հասկանալի ձևով այդ բարդ գիտության գիտելիքները մտցնել մարդու մեջ, որտեւ նարեկը մեզ համար ինչ է, երկրորդ Աստվածաշունչը։ Դրա համար մենք պիտի հասկանանք, որ այդ գիտելիքը, հա, մեր հոգու սնունդն է, մենք մարդին ու հոգի ենք, եւ այս ժամանակ մենք պիտի արդեն այս մեկուսացման մեջ մի քիչ հոգու մասին մտածենք։ Պարոն Սիսյան, եթե ընդհանրացնենք, հա, աշխարհում այս տիրող անաստվածությունը, անբարոյականությունները եւ այլն եւ այլն, սա կարելի ասել, որ արձագանքն էր, այսպես ասած, բնության այն համաճարակը, որը տարածվեց ամբողջ աշխարհում, հա, գրեթե։ Իհարկե, կարելի ասել, որովհետեւ նման համաճարակներ շատ լինում են, որ մարդիկ ուշքի կան մտածեն, որովհետեւ տեսեք, այլասերումը տարածվել է, չէ՞, ասենք, մարդ գտնում է, ես ինձ հետ, մարդնից հետ ինչ ուզում եմ, կարող եմ անեմ, կուզենամ սերս կփոխեմ, դա իմն է, դա դունը քոնը չի, որովհետեւ դու քո մարդու ստեղծած, դու համակարգիչը դու ես ստեղծել, կարաս փոխես։ Եվ դու ունես պատվունես միսիա, որ ես աշխար եկել ես, քեզ մարդ էության որակի մեջ պահելու համար։ Այսպիսի երևույթներ պատմության մեջ եղել են, ուղղակի մենք ցավոք սրտի չենք հավատում, հա, մարդկության պատմությանը, սա Աստվածաշնչում երկում նկարագրած Եգիպտոսի թագավորի պատիժներ Աստծո կողմից, հա, երբ որ ինչ արեց, գորտերը լցրեց, մուրեխները լցրեց, հիվանդություններ եկան, որպեսի թագավորը հասկանա, այդ ամբարտավանությունը իրա տեսնի, որը մենք պարզ տեսնում ենք նարեկի աղոթքում։ Նա նկարագրում է, որպեսի այսօր մենք մեր ամբարտավանությունը տեսնենք, ու այնտեղ ինչպես են նկարագրում կը աղոթք, ասում է, երբ որ իմ հետևից ընկել են, արջից փախնեմ, թվում է, թե արջը վտանգավոր է, բայց մորեխները եթե ինձ վրա տան, հա, եթե ես ընկնեմ գորտերի մեջ։ Եվ այստեղ նա, ես կասեի, նշում է նույն վիրուսների մասին, նշելով անկենթանություն, ինքը նկարագրում է որթերը, նկարագրում է թրթուրները, նկարագրում է տարբեր այսպես թրջող կենդանիներ եւ անկենդանը, որովհետեւ այսօր վիրուսը ինքը անկենդան է, ինքը ինֆորմացիա է։ Հասկանում եք, ինքը ինֆորմացիա է, որ ասեցի, այդ բոլորը կա, որպեսզի մեզ կարգավորի։ Պատկերացրեք, եթե մեզ աշխարհին կարգավորող բան չլինի, մենք գնում ենք ինքնակործանման, բայց ցավոք մենք չենք տեսնում դա մեր մեջ, որ մենք ենք անում։ Հա, այսօր մենք ինչ ենք անում, մեր երկրագունդը չենք սիրում, ինչ ենք վեր, ինչպես ենք վերաբերվում նրա հետ, չէ՞, վերացնում ենք, որ ամբողջ ինչ հրճակ սկալի գումարներ տալիս ենք զենքին, հա, հաճույքներին, բայց այդ, չէ՞, որ այդ բոլորը պիտի տալ գիտնականներին հետազոտել հիվանդությունները, որ նման դեպքում մենք կարողանանք պաշտպանվել, մենք իրականությունից կտրվել ենք, այդ մարդու ամբարտավանությունն է, հա, որ իրեն թվում է ինքը կարող է, որտեվ ես իրավիճակում տեսեք հարուստն ու աղքատը նույն իրավիճակի մեջ են։ Եվ սա մենք պիտի հասկանանք, խուճապի մեջ չգտնենք, այդ ուղղությամբ մտածենք, որտեղ ինձ այդ էի ուզում հարցնել, թագավորը այսօր կհասկանա այս ամենը, այսպես ասած, ձեր դիագնոզը որն է, հույս կա, որ կհասկանան մարդիկ կամ կվերանային, կվերափոխվեն։ Ես ուղղակի հիշացնում եմ ցույց տալով փաստերի վրա, որտեվ էլի եմ ասում, հա, որտեվ շատ անգամ ես այստեղ նաև նույնիսկ իմ գիտական նյութն եմ բերել, հա, Մոսկվայում, որտեղ միավոր հիվանդի մտավոր կարողությունները ոնց նարեկով ներկայացրել էի ես, եւ տեսեք, որ այսպես ինչ հարվածներ իմ հանդեպ եղավ տեղի, այստեղի ՀԿ-ների միջոցով, որ ես ինչ վատ բան եմ արել, հա, ինչպես կարելի է,
Ինձ համար դա հասկանալի էր, դա լրիվ չարի դիվական ազդեցությունն է, որտև նման հիվանդների մոտ դա բավականին ինչպես տեսակ նկատելի է։ Դրամար իմ ասելն է, ով ականջ ունեի, թող լսի, ով աչքունի, թող տեսնի, հա, որ գիտական մակարդակով եմ ես աշխատել և ես օրել եմ աշխատում, հա, և ես պատրաստ եմ բժիշկների հետ, որտեվ բժիշկներին պիտի հետաքրքրի, որ մենք այսօր այո հետազոտենք, եթե գիտական սարքավորումների միջոցով ինչ փոփոխություն կարող է տալ, մենք ունենք այս նյութերը։ Եվ դա ապացուցվել է շատ բժիշկների կողմից, հա, օրինակ Գլենդելու մեջ հավրակ ուռուցկով հիվանդ ձվարանի, որ ախտորոշել էին ընտեղ, հա, ես չէի ախտորոշել, և իրենք հաստատեցին այդ բուժումը, որ մի ամսվա մեջ նարեկով հավատալով բուժմանը նա լավացել էր։ Բայց այստեղ ես ուզում եմ մի բան շեշտել, որ աղոթքով լավանում է այն հիվանդը, ով հաստատ աներկմիտ հավատում է Աստծուն։ Այսպես որ ես միջոցը կա, բայց նա համատարած չի, դու պիտի ինքդ գաս, դու պիտի մեղա գաս, դու պիտի տեսնես, դու պիտի հավատաս այդ ճշմարտությանը, որտև ցավոք սրտի, տեսեք, տեսնում չեն հավատում։ Մենք այդպիսի նյութեր շատ ունենք օնլայն, խոսք ֆիլմը, դիվահաղթ նարեկը, հա, որ բժիշկների էլի հաստատած, մանկական ուղղային կաթվածը խոսքով կարելի է բուժել, բայց մարդիկ տեսնում չեն հավատում։ Դրա համար սա ուղենիշ է ճանապարհը ընտրության, որտև Աստված մարդուն ազատ կամք է տվել, գալու իրեն, չի կարելի բռնանալ։ Ուղղակի խնդիրն է, որ պետք է այդ մասին հիշեցնել, որ դա պատմության մեջ եղել է, կա, էլի լինելու է։ Մեր խնդիրն է, որ մենք գալիս ենք երկիր մոլորակ, չէ, հիշենք, որ մենք միսիա ունենք, մեր միսիան ո՞րն է։ Երբ որ մարդ մահանում է, ջնջվում է ողջ ինֆորմացիան, ինչ կերա, ինչ հագա, ուր գնացի, որտեղ հանգստացա, նա իր հետ տանում է նրան մի բան, ճիշտ ու սխալը բարու չարու մեջ ես ինչ եմ հավաքել, հա, այդ տոմսով ես պիտի ճանապարհորդեմ, և սա իրական է, ասեմ ձեզ, որովհետև որ դա տեսնում են որոշ հիվանդների մոտ, միավձևով արակված, փոքր տոկոսն էր, որ իրանք ասում են, սա մեզ պետք էր, որ մենք ճանաչենք, հասկանանք, ու նրանց մեկն ասում էր, իմ ամբողջ կյանքը իմ աչքի առաջով եկավ անցավ, որ իմաստավոր ենք, սա իրականություն է ցավոք սրտի, երեխաների մոտ եմ ես նկատել։ Այսի վիճակում հիշում եմ մի հիվանդ էլ Լեհաստանից էր եկել, ասում էր, երբ որ ինձ ախտորոշեցին, որ ես միավ ունեմ, ասում է, առևտու է անում, այդ բոլոր ապրանքների գետնին թափեցի, ձրի ասում էի, վերցրեք, տարեք։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս պայմանները և այսօր մենք էլ ենք տեսնում, չէ՞, որ պարոն Վերսիսյան, հենց շատ կարևոր այս ժամանակ ենք ավելի հասկանում, հենց անցնում է այս պայմանները, մենք էլի եղունգ ունես գլուխդ քորի մենակ մենք, այս սա է կարևոր, դրա համար այս պայմանները մեզ պետք են։ Շատ կարևոր կետի հանգեցիք, մենք այս օրերին, հա, երբ մարդիկ այսպես ասած կենացմահու պայքար են տանում և այլն և այլն, տեսնում ենք նաև այդ բուրըն առևտուրը, որը խանութների վրա տեղի ունեցավ այս օրերին, հա, ինչու մարդիկ դրա փոխարեն ավելի հոգևորին տեղ չտվեցին։ Տեսեք, դուք ասում եք ինչու, որովհետև երբ որ մարդը փակ է լույսի հանդեպ և ավելի նյութական, ինքը իր պաշտպանությունը տեսնում է նյութի մեջ, այսինքն եթե ես շատ ունենամ, ինձ կփրկեմ, բայց ցավոք սրտի խապված են։ Օրինակ տեսեք, իմ բոլոր հիվանդները, շատ շարակ ուռուցկով, միավով, այն ժամանակ, իրենք իրանց հիվանդությունը սիրում են, աբսուրդ բան եմ, չի ասում, մարդ ասում է, ես կինը ասում էր, ես ուրախ եմ, որ իմ ամուսին ինձ վարակեց, որովհետև այդ ճանապարհով իրենք Աստված ճանաչեցին։ Այդ դրա համար իրանք իհարկե առաջի օրը դա աբսուրդ է դրում, ինչպես կարելի է, որտեղ մարդը աստվածային ծագ ունի, տեսեք, հավատով, անհավատ, իշխանավոր, նախարար, իրենց խոսքի մեջ մեկ էլ չգիտես ինչ ասում են, Աստված տա, Աստված չանի, ինչու են ասում, դա ու իրան չեն սովորացել փոքրուց, որտեղ դու աստվածային ծագում ունես, ուղղակի ամբողջ հարցնա ինչ հեռավորության հարաբերության մեջ ես, ու դու էլ ես վախենում, ասում ես, Աստված չանի, հանկարծ Աստված չտա։ Դրա համար այս ժամանակ է, որ մենք պիտի մտածենք, վերանայենք և խորհենք, որովհետև ինձ փրկելով ես կարամ աշխարհը մարդուն փրկեմ։ Տեսեք, նույն կանխարգելումը եթե նայենք, հա, եթե ես իմ մեջ գոռոզություն, անբարտավություն, ես մենակ ինձ եմ տեսնում, իմն եմ տեսնում, իմ երեխան, իմը, չէ, ու այդ ժամանակ
ավելի խուճապի մեջ ինձ են վնասում ու դիմացն էլ կարան վնասեմ։ Եվ հակառակը, եթե ես ինձ հավասար եմ տեսնում, համբերատար կարողանում եմ, եւ վերջնաշու միասին է հեշտ հաղթահարելը։ Մարդ մենակ չի կարող ոչ մի բան, ուղղակի սա միշտ եղել է, մենք ուղղակի, տեսեք, եթե չենք հասկանում, պիտի էլի լինի, էլի լինի, այնքան հասկանանք։ Օրինակ, նույն օրինակով իհարկե իմ հիվանդները այս ուղղությամբ, չէ՞, որ ասում են, այո, ես այս հիվանդությամբ պիտի հիվանայի, հիվանդանայի, ասում եմ ինչու, ես իրան օգնում եմ, ասում եմ, որտեղ ուրիշ հիվանդությունը քո բնավորությամբ չէ բերի, ասում եմ, այո, որտեղ խառնվածքի խնդիր է, որ դուք ասում եք ինչու են աշխատում, որտեղ իրան ասում եմ, որ այսօր եթե շատ փող աշխատեցի, փրկելու եմ, բայց դու չգիտես վաղը ինչ է լինելու։ Այսինքն այս իրավիճակում ոչ թե պետք է մեղավորներ փնտրել, թե ինչու այսպես եղավ, այլ այդ մեղքը գտնել ինքդ քո մեջ։ Բնականաբար դա մեզ Նարեկն է ուղղորդում, ես հիմարս մեղա, ես անարժանս մեղա, գիտեք, հիմարությունը բոլորս էլ ունենք, բայց մենք կմնանք այնքան հիմար, մինչև չենք տեսնի մեր հիմարությունը։ Իսկ եթե ես այսօր տեսա իմ հիմարությունը, ես էլ հիմար չեմ, ես էլ անարժան չեմ։ Եվ ես ուրախ եմ, որ այսքան տարիներ ես օնլայն այդ աղոթքները դնում եմ ու մարդիկ գրում են, որքան է օգնում, իրենք տեսնում են, իրենք փոխվել են, իրենք բուժվել են, որտեվ պահանջը հոգու մարդը ունի, ինքը որտեվ հոգևոր է։ Իսկ եթե դա հասկանում, երբ որ ինչ-որ փորձության առաջ է կանգնում, իսկ եթե ես ինձ միայն նյութ եմ հասկանում, չէ, հոգեկանս փակվել է, եթե նյութ եմ, պետք է այդ նյութին տամ ուտեմ, հա, անեմ նյութական բան տամ, չէ, բայց մարմնի նայո պետք է նյութական, բայց հոգուն էլ հոգևոր սմտապեր, դրա համար ամբողջ այդ դիսոնանսն է, որ հոգու մարմնի այդ հարաբերությունը խախտվում է, սա է հիվանդությունը, սա է խուճապը, սա է հուսահատությունը։ Այսօր ինչ խորհուրդ կարող եք տալ, հա, թե խուճապի մեջ գտնվող մարդկանց, թե հուսահատության մեջ գտնվող մարդկանց եւ այն մարդկանց, ովքեր թե հիմա գտնվում են կամ կարանտինի մեջ, կամ արդեն իսկ հաստատված են որպես վարակագիր։ Ամենակարևորը, որ դուք ու բոլորս պիտի հիշենք, որ մենակ չենք։ Այդ ժամանակ ոնց ենք մենք հայր մերը ասում, չէ՞, այսինքն ես իմ հոգու հայրը որ ունեմ, մենակ չեմ, որտեւ մենակ մարդն է, չէ՞, երեխան ամենակ վախենում։ Եթե որ դու արդեն իսկ մինչև այդ մենակացել էիր ինքդ, դու արդեն գալիս ես նրան, որ դու ախր մենակ ես, չէ՞։ Դեպ երեք վեհապարի խոսքում էլ կար այդ ձևակերպը։ Դու մենակ ես, եթե որ դու արդեն մենակ ես, դու պաշտպանված ես, ընդ էլ ում կողմից ես պաշտպանված, քո ծնողից, որ քեզ ստեղծել է եւ քո բուժումն էլ ամենը տվել է, ուղղակի խնդիրն է, որ այս փորձության ժամանակ դու այդ հարաբերության մեջ մտնես Աստծո հետ, այդ երկխոսությունը ճիշտ տանես, ինչը տեսնես, որքանով դու չես լսել, շեղվել ես ու հիմա հասկանալով մեղագաս, քո սխալները տեսնես, ներես, որտեվ դեսեք ներելը նույնպես, եթե մենք չենք ներում, սա էլ է իմունիտետը շատ գցում, ամոթի մեղարության զգացումը իմունիտետը գցում է, սրան գիտական ապացուցված բաներ են, հատուկ գիտության զբաղողների համար եմ ասում, որ այդ բոլորը արդեն ապացուցված է, հա, որպես միանգամից, այսեք, որտեղ ով է իմ խոսքերին այսպես հակադրվում, պարզ է փակ մարդը, հա, այն որ ասենք չարի դիվական երանգով մարդը, դա ինձ չգիտես ինչի լարվում են, բայց ես տեսեք, քանի որ բժիշկ եմ, հա, գիտությունների, ես խոսում եմ բոլոր գիտական փաստերի վրա, եւ մյուս կողմից էլ աստծո գիտությունը մենք լրիվ դեռևս չենք կարող հասկանանք։ Ինչու չենք կարող հասկանանք, օրինակ ինչպես կարող է այո աղոթքը չարյուրակ ուժում ուժել, ասեմ, որ որտեղ աղոթքը գենի վրա է ազդում, հասկանում եք, որտեղ ուրուցների մեծամասնությունը գենետիկ մակարդակով է, ինքը կարող է գենը փոխել, այսինքն մենք մեր գենը փոխում ենք, ինչով ենք փոխում, մեր գորոզությամբ, նախանձով, ատելությամբ, չարությամբ, ամբարտավանությամբ, ես ուրիշ որակ եմ դառնում, հիմա պիտի հիշեմ, որ ես մենակ չեմ, գամ իմ որակին եւ Աստվածաշունչ կարդամ, Նարեկ կարդամ, Նարեկ եւ լսեմ, որովհետեւ բոլորը կարող եք աղոթներ լսեք, կա եւ ուք ինքներդ կզգաք, ոնց եք խաղվում հանգստանում, որովհետեւ մենակ մարդն է խուճապի մեջ ընկնում։ Իսկ եթե դու գիտես, տեսեք, հիմա որ իշխանություններն էլ ինչ որ բան անում են, զգում ես քո հանդեպանում են հանգիստ ես, բայց քո հոգու հանգստությունը դա միայն կարող է տալ Աստված, ապավինությունը, կենթանությունը։ Դրա համար ես ուզենայի մի աղոտ կարդամ, Նարեկի երեկվա, որ նույնպես հոգևորականները կարդացին, հա, ԽԲ աղոտքը,
Խը աղոտկը։ Բան խը, ով ամեն առիտ օրհնված կենդանու Աստծու որդին, ահավոր հորը տամքնելի ծնունդը, քեզ համար չկա բան, որ անհնարը լա, երբ ողորմության փառքի տան ստվեր նշումը ծակի, մեղքերը կհալվին, դևերը կհալածին, հանցանքները կջնջվին, կապանքները կխզվին, շղթաները կխորտակվին, մեռելները կկենդանանան, հարվածները կբժշկվին, վերքերը կողջանան, ապականությունները կվերանան, տխրությունները տեղի կուտան, հեծությունները կպակսին, խավարը կփախչի, մշուշը կբացվի, մառախուղը կծնդի, մթնշաղը կփարատի, աղջամուղջը կհատի, մութը կվերանա, գիշերը կանհետանա, սրտանողը կդաթրի, չարիքները կոչնչանան, հուսահատությունները կհալածին, և քո ամեն բան կարող ձեռքդ կթագավորե, ով ամենուն քավություն շնորհող։ Դու որ չէ թե մարդկանց հոգին կորցնելու, այլ ապրեսնելու համար եկար, քո առատ ողարմությամբ ները իմ անդիվ չարիքներս, որտև մենակ դուն ես, որ երկնայիններու հասողությունը վեր ես և երկայինները չես զննիր, դուն ես, որ ստեղծվածների առաջ և մինչև աշխարի վերջը գոյություն ունիս, ամենու սկիզբն ես ու ամեն բանի մեջ, ամեն կատարելությունով բարձրեն օրտված ես և քեզ հորդ ու Սուրբ Հոգի հետ մինչև վերջը փառք տողմատյոցվի, ամեն։ Ամեն։ Լսեք ինչն է հետաքրքիր, որ ինչ է այստեղ նկարագրվում է, չէ, եթե մենք կեսից կարդանք, ինքը աղոթքի նման չի, հա՞, մշուշը վերանա, հուսահատությունը գնա, բայց այս բոլորը մեր հոգու վիճակն է։ Այսինքն այդ վիճակին պետք է այս խոսքը, հա, այս ինչու եմ մեկնում, որ ավելի հասկանան, այդ ոնց է ուղում, որտեվ հիվանդը ինքը զգում է հուսահատություն, ինքը ասում է մթնած եմ, հա, դատարկված եմ, մթնածին լույս է պետք, երբ որ այդ լույսը գալիս է, արդեն քո մտածելակերպ ու ուժերը փոխվում են։ Այստեղ ինչը խոսեց, ստագնապի մասին խոսեց, հուսահատության մասին խոսեց, որտեվ այս ճանապարհով կարելի է հոգեկանը խաղացնել, հանգստացնել։ Եվ դուք կարող եք փորձել ինքներդ, լսեք այդ աղոթքներդ, ու ինքներդ կզգաք ձեզ վրա, բայց ապաքինվելու համար կարևոր է հաստատ հավատը, որը բացատրում էր, ուղորդում էր, ցույց էր տալիս մեր Քրիստոսը, նույնիսկ իր աշակերտներին, որ երկմտում եք դուք ձեր աշխատանքի մեջ, դու ինքդ հաստատ պիտի հավատաս։ Օրինակ ես հաստատ հավատաց եմ, որ այո, Նարեկի աղոթքը կարող է բուժել բոլոր վիրուսային հիվանդությունները, բայց կապակինվին նա, ով կհավատա դրա բուժմանը, որտև առաջինը դու ինքդ պիտի հավատաս, ինչպես Բորի բժշկության մեջ Տաթևացին ասում է, որ բարդ հիվանդությունները բուժելու համար ուժեղ բժիշկ է պետք, հա, որ Քրիստոսը բուժեց այդ հիվանդությունները։ Դրա խնդիրը աներկմիտ հավատի մեջ է, որովհետև կասկածամտությունն էլ մեղքերի մեջ է մտնում։ Ցավոք, այնքան է արդեն այդ փորձունը, որ մարդ ասում է՝ ուրա, ես չեմ տենում, որ հավատան։ Այսինքն այստեղ ի՞նչն է, որ մարդու, տեսեք, եսակենտրոն գործությունը եսով է ճշմարտություն ընդունում։ Հա, ինչպես աղվեսի թաթը խաղի չի ասավ, չէ՞, եթե չի ասավ, խաքի իմը չի։ Մենք մերը չենք տեսնում, մեր անզոր անճորությունը, մեր խեղճալի վիճակը և Նարեկի խոսքերը շշմելու, հա, ճանանչելու համար։ Տեսեք, երբ որ ուղեղը նկարում ենք, չէ, ասենք շատ հիվաններ կա, կոմպյուտերին ասում են ամեն ինչ առողջ է, բայց երբ որ նկարում ենք Նարեկի խոսքով, ամբարտավանեցա, որ փոշի եմ շնչող, ամբար հավաճեցա, որ կավ եմ ձայն տվող, հպարտացա, որ հող եմ անարգ, գլուխ տնգեցի, որ մոխիր եմ ստորին։ Տեսեք, այսպիսի նկարելով մարդ պիտի տեսնի իր գոռոզությունը, ամբարտավանությունը, որտեվ այլապես ուղեղ ասում է ոչինչ չկա։ Իսկ մեր հիվանդությունը մեր անձից է գալի, իսկ մեր անձին նկարելու, բուժելու փոխարարու համար պետք է Նարեկի խոսքը։ Ուղղակի մտնում է, որ մենք հավատանք այդ խոսքին, դուրս գանք հուսահատությունից և համբերենք։ Իսկ համբերելու համար պետք է հասկանանք, իսկ հասկանալու համար, եթե մենք Աստծուն ապավինենք, որ պաշտպան ունենք, ուրեմն հանգիստ
կապրենք մեր կյանքը, այս կյանքի մեջ ապրենք, որովհետև մենք չպետք է վախենանք մահից, հենց մենակ, որ Քրիստոսը մահին հաղթեց, բայց ես էլ է հասկանալու բան, որովհետև այս բաները այսպես հեշտ չի, որ մենք ասում ենք, էլի, ուղղակի ինչն է այսօր աշխարհում, հա, դժվար ու բարդացել, որովհետև երբ որ մեղքերով լցվում է մեր էությունը, փոխվում է, մենք դառնում ենք ցածր որակի մարդ, հա, ոնց որ ապրանքների մեջ ասում ենք բարձր տեսակ, չէ, եւ այդ մեր որակի մեջ է, որ մեր էությունը մարդկային փոխվում է, ու նարեկի բառով ասեմ, բանական եմ անմաքուր գազանի բնավորությամբ, դառնում ենք ոչ բանական եմ, ոչ գազան եմ, դրա համար այդպես դժվար է լինում թե ինձ համար, ես որ դառել եմ, եւ թե իմ շփումների մեջ մարդկանց համար, այսօր այսօր աշխարհը դրա առաջ է կանգնել, եւ այսօր տեսեք արդեն բոլորը, որ խոճապի մեջ են, այս հարցի շուրջը պիտի մտածեն եւ հասկանան մի բան, որ մենք բոլորս լավ գիտենք, հա, որ շատ երկրներում բիոլաբորատորիաները ստեղծում են, ես հիմա հաստատ չեմ ասում սակավացի դրա այդ ինֆորմացիա, բայց մենք գիտենք, որ կա այդ բիոլաբորատորիա եւ ուղղված է մարդկության ոչնչացնելու, եւ սա մենք պիտի ուրեմն հասկանանք, մենք կողմ ենք դրան, թե դեմ ենք, եւ պահանջենք իշխանություններից, որ վերացնեն այդ բոլորը։ Այդ այս օրերին մենք սրա շուրջը պիտի մտածենք, երբ որ սրա շուրջը սկսենք մտածել, մենք արդեն հանգիստ կապրենք, մեզ վտանգ ոչինչ չկա, վիրուսից մեզ վտանգ չկա, սովորեք վիրուսի հետ համագործակցենք, պարզ է։ Հայց այս լավատեսությամբ էլ ավարտենք մեր զրույցը, շնորհակալ եմ։